Սուրբ Եփրեմ Ասորի Դատաստանի եւ երկրորդ Գալստյան մասին Եկեք բոլորդ եղբայրներ ինձնից մեղավոր ու տգետ Եփրեմիցս խորհուրդ լսեք Քանի որ մեզ հասավ այն ահավոր եւ մեծ օրը իսկ մենք սիրելիներ դեգերում ենք զվարճանքների մեջ չհիշելով որ կարճ է այս ժամանակը Եվ չհոգալով աստծուն հաշտեցնելու մասին Ահա երազի եւ իրիկվա աստվերի պես են անցնում օրերը, ամիսներն ու տարիները Եվ շուտով կլինի տիրոջ ահավոր եւ մեծ գալուստը Իսկապես ահավոր է այդ օրը մեղավորների համար Նրանց համար, ովքեր չկամեցան կատարել աստծո կամքը եւ փրկվել Դրա համար էլ աղաչում եմ ձեզ հարազատ եղբայրներ Եկեք դեն նետենք երկրավոր բաների մասին հոգսերը Որովհետև ամեն բան անցնում է Ամեն ինչ վերջանում Եվ ոչինչ մեզ չի օգնի այն ժամին Բացի բարի գործերից որ այստեղ ունենք Որովհետև ամեն ոք իր գործերն ու խոսքերը պիտի բերի Աստծո ահավոր դատաստանի ատյանի առջև Սիրտը կդողա, երիկամները կայլայլվեն, երբ այնտեղ հայտնի դառնան գործերը, խորհուրդներն ու խոսքերը։ Մեծ սարսափ է եղբայրներ, մեծ դողում է սիրելիներ։ Ով արդյոք չի զարհուրի, ով չի դողա, չի սկա և լաց լինի, քանի որ այնտեղ պիտի հայտնի դառնա, ինչ որ մենք կարել ենք ծածուկ և խավարի մեջ։ Իմացեք այս, որ ձեր սիրո համար եմ ասում ձեզ։ Պտղատու ծառերն իրենց ժամանակին իրենց ներսից տերևների հետ միասին պտուղներ են տալիս։ Որտեղից են ծառերը զարդարվում վայելչությամբ, եթե ոչ իրենց ներսից են աստծո հրամանով պտուղ տալիս ըստ իրենց տեսակի։ Նույնպես և այն ահավոր օրը, մարդկային բոլոր մարմիններն իրենց միջից դուրս պիտի հանեն այն ամենը, ինչ արել են, բարի թե չար։ Եվ յուրաքանչյուր ոք ահավոր դատավորի ատյանի առջև պիտի բերի իր գործերը իբրև պտուղ և իր խոսքերը իբրև տերև։ Արդարները կբերեն գեղեցիկ վայելուչ պտուղներ, սուրբերը բարի պտուղներ, քաջ նահատակները կբերեն իրենց համբերությամբ կրած տանջանքների և չարչարանքների պարծանքը։ Աշխարից հրաժարվածները, իրենց ճգնությունը, ժշկալությունը, պաղատանքը։ Իսկ մեղավորները, ամբարիշտներն ու անմաքուրները, ամոթով, լացով և ողբով այնտեղ կբերեն վատ թար և ապականված պտուղներ անշիջանելի հրի անքուն որդը։ Սարսափելի է այնտեղ դատաստանը եղբայրներ։ Քանի որ վկաների միջոցով չէ, որ հայտնի է դառնալու ամեն բան, մեր գործերն ու խոսքերը, խորհուրդներն ու մտքերը, երբ մոտ կլինեն հազարների հազարները և բյուրերի բյուրերը, քերովբեներն ու սերովբեները, արդարները, սուրբերը, մարգարեները և առաքյալները։ Ուրեմն, ինչու ենք ծուլանում, ժամանակը հասել է, և օրը մոտեցել, երբ մեր բոլոր գաղտնիքները դուրս պիտի հանի ահավոր դատավորը։ Եթե իմանայինք, թե ինչ է մեզ սպասում, լաց կլինեինք ամեն ժամ, գիշեր ցերեկ աղաչելով աստծուն, որ փրկի մեզ այն ամոթից և հավիտենական խավարից։ Ատյանի առջև պիտի կարկամի մարդու բերանը, պիտի դողան բոլոր արարածները, նաև նրանք Սուրբ հրեշտակների գնդերը նրա Գալստյան փարքից։ Ինչ պիտի ասենք նրան դատաստանի օրը եղբայրներ, եթե այս ժամանակն անցկացնում ենք ծուլությամբ։ Որովհետև նա համբերատար է և մեզ բոլորիս կոչում է դեպի իր արքայությունը, բայց մեզնից հաշիվ պիտի պահանջի այս կարճ ժամանակվա մեր անհոգության համար և մեզ պիտի ասի. «Ձեզ համար մարմնացա, ձեզ համար մարմնով երկրի վրա քայլեցի, ձեզ համար տանջվեցի, ձեզ համար թուք ընդունեցի, ձեզ համար ապտակվեցի,
ձեզ համար խաչվեցի, ձեզ համար խաչապայտի վրա կացախ խմեցի, որպեսզի ձեզ երկնային և սուրբ դարձնեմ։ Իմ արքայությունը ձեզ շնորեցի, իմ դրախտը ձեզ պարգևեցի, ձեզ բոլորիդ իմ եղբայրներն անվանեցի և հոր անձայեցի ձեզ ու արգեցի հոգին։ Սրանից առավել ինչ պիտի անեի, որ չարեցի ձեզ համար, որպեսզի դուք փրկվեք։ Միայն չեմ ուզում բռնանալ ձեր կամքի վրա, որպեսզի ձեր փրկությունը ստիպողաբար չլինի։ Ասացեք, մեղավորներ և բնությամբ մահկանացուներ, դուք իմ ձեզ համար չարչարված տիրոջս համար ինչ չարչարանքներ կրեցիք։ Ահա պատրաստել եմ արքայություն և կյանք, հանգիստ և ուրախություն, նաև արտաքին խավարի մեջ հավիտենական տանջանքներ, յուրաքանչյուր ոք իշխանություն ունի գնալու ուր ուզում է։ Եկեք բոլորս երկրպագենք նրան, լաց լինենք մեր տիրոջ առջև ասելով, «Տեր, այդ ամենին իբրև Աստված համբերեցիր մեզ համար, բայց մենք մեղավորներս ամեն ժամ անարգում ենք քո բարերարությունները. Աստված ես անսկիզբ բնությամբ անհասանելի, անչարչարելի, անկարոտ, քեզ հաջոթված խաչի չարչարանքներով փրկել մեղավորներին, որ քեզ չէին ճանաչում. Նրանց պարգևեցիր գիտությանդ լույսը, արդ մեղավորների ազգը ինչ տա քեզ անհասանելի Աստծուդ, բարուդ և բոլորի հանդեպ գթածիդ, որոնք ամբարիշտ են իրենց կամքով և ոչ բնությամբ, քանի որ նախքան մեր ապրելը բոլոր ազգերն ամբարիշտ էին, և դարձյալ հետո մենք մեղավոր ենք մեր կամքով. Իսկ դու Տեր, նույնն ես ամեն ժամ, բարի և բազմագութ, ահավոր և փառավորյալ, հավիտյանների արարիչ, քո մեծ գտության պատճառով, որ ցույց տվեցիր մարդկանց որդիներին, վերացնում ես մեր սկզբի դժվարությունները. Աստված, հաղթվեցիր քո սիրուց և սուրբ գտությունից, և մեր ձեցար խաչին ամբողջ աշխարհի փրկության համար. Քո շնորհից սովորեցինք քո փառքի առջև այս ասել, որ եթե չհաղթվեիր գութիցդ Քրիստոս, քեզ չէիր մատուցի մեղավորներիս համար մորթվելու և պատարակվելու։ Տեր, քո շնորհի և սիրո քաղցրությամբ լցվեց քո ծառայի միտքը, որ հարաժամ քաղցրանում է, լուսավորվում, հաճախապես հաստատվում, նաև հարաժամ անարգում է և դեպի դառնություն փոխվում, չախորժելով միշտ ունենալ իր տիրոջ քաղցրությունը։ Հիսուս միածին, ճարագայթ հոր, անմատույց, անմերձենալի և անհասնելի լույսի մեջ բնակվող, որ շնորներով լուսավորեցիր ամբողջ աշխարը, շնորներով լուսավորիր նաև ինձ իմ խավարած աչքերը, որպեսզի ապականիչը չխավարեցնի դրանք, քանի որ մեր մարմինները նմանվեցին նոր տնկված ծառերի Տեր, որոնք կարիք ունեն հարաժամ ջրվելու, և մեր տկար միտքն էլ անընդհատ կարոտ է քո շնորհով հաստատվելու և լուսավորվելու։ Քո խոսքը Տեր, թող բանա իմ կուրացած աչքերը, մորից կույր ծնվածի համար մեծ սքանչելի եղավ սելովամում, կույրը տեսավ, լուսավորվեց մարմնավոր աչքերով, նաև ներքուստ մտքի աչքերով, և սկսեց առանց երկյուղի քարոզել իր բժշկին. Իմ փրկիչ Աստված, լուսավորիր մեր սրտի աչքերը, սիրելու քեզ և միշտ սիրով կատարելու քո կամքը Տեր։ Ահա քո ահավոր արյան բաժակը լի է լույսով և կյանքով, շնորիր մեզ իմաստություն և լուսավորություն, որպեսզի հավատով, սիրով և սրբությամբ մոտենանք նրան, և այն մեզ համար լինի մեղքերի թողության և ոչ դատաստանի օրը դատապարտության համար։ Որովհետև ովքեր անարժանաբար են մոտենում աստվածային խորհրդին, նրանք իրենք իրենց են դատապարտում
առանց իրենց սրբելու, իրենց հարսնարան ընդունելով թագավորին։ Մեր հոգին անմահ փեսայի սուրբ հարսն է, երբ հարսանիք է, երբ մաքուր հոգով ենք ուտում և խմում աստվածային խորուրդը։ Ուրեմն նայիր քեզ, քո հարսնարանը միշտ անախտ պահիր և փափագիր ընդունելու երկնային փեսային Քրիստոս թագավորին, որպեսզի Տերն իր գալստյան օրը իր հոր հետ օթևանի այնտեղ։ Արժանացրուք ես հրեշտակների և հրեշտակապետերի առջև գովության, որ մեծ փառքով և ցնծությամբ մտնես դրախտ, քանի որ ինչ է քեզնից խնդրում Աստված, ով մարդ, բացի քո փրկությունից։ Եվ եթե դու հապաղում ես, չկամենալով փրկվել, չես գնում Աստուծո ուղիղ ճանապարհներով և չես ուզում նրա պատվիրանները կատարել, դու ինքդ քեզ ես սպանում և դուրս հանում երկնային հարսնարանից։ Սուրբ Աստված, որ մեղքի ենթակա չէ, իր միածին որդուն չխնայեց քեզ համար, իսկ դու թշվարական չես խղճում ինքդ քեզ։ Սթափվիր քնիցդ, բաց քո բերանը, աղաչիր նրան, մեղքերի ծանրությունը հեռացրու քեզնից, գտա քեզ, հաճախ պաղատիր, անընդհատ արտասվիր, փախիր թուլությունից, ատիր ծուլությունը, հեռացիր չարությունից, փափագիր ժուշկալել, ճգնիր հանդարտության մեջ, սովորիր սաղմոսերքել։ Շտապիր եղբայր, քանի դեռ ժամանակ կա, քո ամբողջ սրտով սիրիր Աստծուն, ինչպես որ նա քեզ սիրեց։ Դարձիր Աստծո տաճար, և բարձյալը կբնակվի քո մեջ, քանի որ այն հոգին, որն իր մեջ ունի Աստծուն, Աստծո սուրբ և մաքուր տաճարն է դառնում։ Քանի որ երբ Աստված բնակվում է քո մեջ, երկնային հրեշտակները ցնցում են և միշտ շտապում պատվել, հրեշտակները շտապում են պատվել այն հոգուն, որի մեջ իրենց տերն է բնակվում, որովհետև այն իրենց տիրոջ տաճարն է։ Երանի այն մարդուն, ով քեզ սիրում է իր ամբողջ սրտով և ատում է աշխարհն ու այն ամենը, ինչ նրանում կա, որպեսզի քեզ ունենա միայն սուրբ տիրոջդ։ Եթե որևէ մեկն այսպես անկեղծ սիրի Աստծուն, նրա միտքը երբեք չի լինի երկրի վրա, այլ միշտ վերևում, որտեղ նա է, ում ինքը սիրեց, բաղձած և ծարավեց մտքով։ Այնտեղ է նա քաղցրություն զգում, այնտեղ է լուսավորվում, այնտեղ է հագենում քաղցրությամբ և Աստուծո սիրով։ Երանի նրան, ով ճաշակեց նրանից և չհագեցավ Աստուծո սիրո քաղցրությամբ, որի մասին ով կարող է արժանապես խոսել։ Պողոս Առաքյալը, որ ճաշակեց նրանից և հագեցավ նրանով, աղաղակում և ասում է. «Ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ այլ բաներ, որ այժմ կան, ոչ գալիքները և ոչ զորությունները, ոչ բարձրություն, ոչ խորություն և ոչ մի ուրիշ արարած Աստծո սիրոց չի կարող բաժանել այն անձին, ով ճաշակեց նրա սիրուց»։ Աստծո սերը կրակ է, որը զորանում է այն հոգում, ով փափագում է նրան, բայց առածնում է նրա զգայությունները, նա բարձրանում է երկրից, ատում է երկրավորը և միայն նրան է տեսնում, ում սիրեց։ Սուրբ մարտիրոսները, որոնք ճաշակեցին նրանից և հագեցան նրանով, մեզ սովորեցնում են և ասում. Ինչքան նուրբ են Աստծո սիրո կապանքները, արդարև լի են սքանչելիքներով, սուրը չի կարող կտրել դրանք և ոչ էլ կրակը քանդել։ Կոտրված անդամները չէին կտրում սերը, այրվում էին անդամներն ու կապկպվում, սակայն սիրուց չէին բաժանվում։ Սուրբերի մարմիններն ընկղմվում էին, բայց նրանց սերը չէր ընկղմվում։ Կապանքներ էին դրվում անդամների վրա, սակայն սերը չէր կապվում։
Ով չի զարմանա սիրո կապանքների վրա, որոնք երբեք չկտրվեցին և չքանդվեցին, եթե մեկը երբևէ ճշմարտապես սիրի Աստծուն, այդպիսի սեր կստանա։ Այդպիսի սեր Տերը տվեց իր եկեղեցուն, և այդ սիրով զարդարեց նրան։ Այն սերը Աստծո գրավականն է հոգում, սյուն և հաստատություն է գտնում սերը Սուրբ Անձերում։ Նույն սերը մեզ մոտ իջեցրեց Աստծո միածին որդուն, նույն սիրով Աստված մարդացավ, նրանով անմարմինը մարմնացավ, նույն սիրով կապվեց զորավորը, նույն սիրով հոգին եղավ Փեսայի հարսը, որպեսզի իր մեջ արտացոլի նրա վայելչությունը, նրանով չարչարվեց անչարչարելի Փեսան։ Սակայն եթե մարդ հեռու է այդ սիրուց, երկնավոր Տերը չի հաճի նրան, չի կամենա բռնադատել հոշարությունը, որովհետև մի անգամ ընդմիշտ նրան իշխանություն տվեց, ապրելու իր կյանքը, ինչպես ինքն է ուզում։ Ով կարող է կամ ով ուշ կգտնի փառավորելու Փրկիչ Աստծուն այն բոլոր շնորհների համար, որ բոլորս ընդունեցինք նրա ողորմածության շնորհիվ, փառք և գոհություն նրա բարեհաճությանը։ Լսեցեք, եղբայրներ, իմ անարգիս գեղեցիկ խորհուրդը, և շտապեք, քանի դեռ ժամանակ ունեք, մաքրվեք և արժանի դարձեք Աստծուն, որպեսզի Սուրբ Հոգին բնակվի մեր մեջ, Աստծո սերը շատանա մեր մեջ, մշտապես նրա կամքը կատարելով։ Ուրիշ հոգս չունենանք, եղբայրներ, բացի նրանից, թե ինչպես մեր հոգիները լույսի մեջ գտնվեն, չկապենք մեր անձերը երկրավոր իրերի, ստացվածքների և ունեցվածքի, այլ զարդարենք դրանք աղոտքներով և պահքով, տքնությամբ և արտասուքով, որպեսզի մեր անձը փոքրինչ համարձակություն գտնի ահավոր դատավորի ատյանի առջև, երբ ամեն մի հոգի կանգնած կլինի սարսափով, երբ կլինի ընտրվածների բաժանումը մեղավորներից, երբ ոչխարները կկանգնեն աջ, իսկ ուլերը ձախ կողմում։ Իմացեք, եղբայրներ, որ մոտեցել է տիրոջ գալուստը, որը պիտի հատուցի յուրաքանչյուրին ըստ իր գործերի, իր ընտրյալներին պիտի ընդունի հավիտենական լույսերի մեջ, և պիտի պատժի մեղավորներին, որոնք զայրացրին իրեն։ Երանի այն մարդուն, որը համարձակություն կունենա այն ժամին և կլսի այն երանելի ձայնը, եկեք, իմ հոր ընտրյալներ, ժառանգեցեք արքայությունը։ Այն ժամ յուրաքանչյուր ոք իրեն կտեսնի լույսի մեջ, կնայի իր աներևակայելի փառքին և սքանչանալով իր մտքում կասի. «Միթե սա ես եմ, ինչպես ես անարժանս այստեղ հայտնվեցի»։ Մեծ ուրախությամբ կմոտենան հրեշտակները, սրբերին փառավորելու, և կպատմեն նրանց առաքինությունները, ճգնությունը, ժշկալությունը, տքնությունը, աղոթասիրությունը, կամավոր աղքատասիրությունը, կատարյալ աղքատությունը, համբերելը ծարավին, ժուշկալելը, երկար աղոթելը, Քրիստոսի կատարյալ սիրո համար ուրախությունը մերկության մեջ։ Հրեշտակները մեծ ուրախությամբ այս ամենը պիտի ասեն արդարներին, իսկ արդարները նրանց պիտի պատասխանեն. «Երկրի վրա երբեք բարի գործ չեն քարել»։ Դարձյալ հրեշտակները կհիշեցնեն նրանց տեղը և ժամանակը, և հիանալով նրանցով, Աստծուն կփառավորեն, տեսնելով, որ սրբերի մարմինները երկնքում փայլում են ավելի պայծառ, քան լույսը, որովհետև նահատակվեցին երկրի վրա և համբերությամբ ծածկեցին իրենց մեջ գեղեցիկ մարգարիտն ու անախտ պատմությանը, քանի որ գտան հանդում թաքնված մարգարիտը և վաճառելով երկրի վրա իրենց ամբողջ ունեցածը, ձեռք բերեցին այն։ Փոքր է ճգնության ժամանակը, եղբայրներ, և մեծ է հանգիստը։ Ժամանակավոր է ճգնության չարչարանքը, և հավիտյանս հավիտենից է հանգիստը փափուկ դրախտում։
Եթե մեկը գիտակցում է, որ աստուծո դեմ մեղք է գործել և թուլանում է ախորժելով այն, նա իր կամքով հանցանք է գործում, թող սիրով արտասվի, անընդհատ լաց լինի, որպեսզի արտասուքով դեպի իրեն ձգի շնորները, ստանա զղջում, իր մարմինը լվանա արտասուքով և հարաչանքներով։ Ունենք արդյոք արտասուքի փորձ, եղբայրներ։ Ձեզնից որևէ մեկը լուսավորվեց այն ուրախարար արտասուքով, որ Աստծո համար է։ Իմացեք, եղբայրներ, երկրի վրա ավելի քաղցր բան չկա, քան այդ պահի ուրախությունն հանգիստը։ Երբ մեկը աղոթքներով խնդրում է Աստծուն իր սրտում, միշտ փափագում է Աստծո հետ լինել։ Եթե ձեզնից որևէ մեկը հմուտ լինի, քաղցրանա արտասուքի մեջ, սիրով պաղատի, կբարձրանա երկրից, ամբողջովին դուրս կլինի մարմնից։ Ինչու եմ ասում մարմնից? Այս ամբողջ հավիտյանից դուրս կլինի, երկրի վրա չի լինի, Աստծո հետ կխոսի, Քրիստոսից կլուսավորվի, Սուրբ Հոգով միշտ կսրբվի։ Մեծ հրաշք է, եղբայրներ, որ հողեղեն մարդն իր սուրբ աղոթքի մեջ Աստծո հետ է խոսում։ Երանի այն մարդուն, որ ամեն ժամ Աստծո առջև ապաշխարություն ունի։ Զղջում նանձի բժշկություն է, հոգու լուսավորություն, ապաշխարանք, մեղքերի թողություն, Սուրբ Հոգուն է դեպի մեզ ձգում։ Ապաշխարությունը միածին Հիսուսին է ամբողջացնում մեր մեջ, ամեն ժամ նրան ենք ցանկանում։ Կամենում եմ ասել ձեզ, եղբայրներ, արտասուքի զորության մասին։ Աննան արտասուքով Աստուծ ստացավ Սամուել մարգարեին իր սրտի բարձրությանն ու բարձանքին։ Սիմոնի տանը մեղավոր կինը Քրիստոսից ստացավ մեղքերի թողություն, լաց լինելով և թրջելով նրա ոտքերը։ Մեծ է արտասուքի զորությունը, եղբայրներ։ Արտասուքն Աստուծո մոտ մեծապես զորանում է։ Մեր անձերը միշտ լվանում է մեղքերից և մաքրում անօրինություններից։ Աստուծո համար արտասուքը հարաժամ համարձակություն է տալիս Աստուծո առաջ։ Պիղծ խորհուրդները չեն կարողանում մոտենալ այն հոգուն, ով զղջում ունի։ Դրանից ավելի ինչ քաղցրություն կգտնվի, ինչն է փափագելի, քան նման երանությունը, երբ հոգին տեսնում են նրան, Աստծուն, նրան աղոթելով։ Երբ հոգով ցանկանա, պաղատանքներում միշտ նրան կտեսնի, նրա հետ կխոսի ցերեկը և գիշերը։ Անկողոպտելի գանձ է Աստծո սերը, անճարելի ուրախություն բերկրում է այն հոգին, որ նունի այդ սերը, ոչ թե մեկ օրվա, այլ որ շարունակվում է ամբողջ կյանքում, գիշեր թե ցերեկ։ Գութը մաքուր աղբյուր է հոգու մեջ, եղբայրներ, որը որոքում է հոգու պտխաբերտունքը։ Պտխաբերտունքը բարեգործություններն ու առաքինություններն են, որոնք միշտ որոքվում են արտասուքով և աղոթքով։ Քո հոգում միշտ տնկիր գեղեցիկ պտխաբեր ծաղկուն տունքը և որոքիր այն արտասուքով և պաղատանքներով։ Արտասուքով և աղոթքով որոքված տունքը ճոխանում է հոգու համար պիտանի պտխաբերությամբ։ Ընդիր և գեղեցիկ կլինի անվերջ արտասուքով և աղոթքով որոքվող քո տունքը, քանզի ամեն օր որոքվելով կաճի և պտուղ կտա։ Մի լինիր ինձ թույլիս և մեղավորիս նման, որ ամբողջ օրն ասում և երբեք չեմ անում։ Ծույլ եմ հոժարությամբ և թույլ հորդորմամբ, չունեմ մաքուր աղոթքներ, քանի որ իմ մասին գիտեմ, որ ամեն ժամ մեղավոր եմ, սարսափում եմ գալիք դատաստանից և պատասխան չունեմ իմ մեղկության հանցանքների համար։ Արդ աղաչում եմ ձեզ, Աստծո երկյուղն ունեցողներ, որ ամեն ժամ կատարում եք նրա կամքը,
Բարեխոսեցեք նրա առաջ ինձ տկալիս համար, որպեսզի ինձ վրա գա նրա սուրբ շնորը ձերաղոտքներով, և բրկվի իմ հոգին այն ահավոր և մեծ օրը, երբ Քրիստոս գա հատուցելու յուրաքանչյուրին։ Փառք, միակ, անմահ և գթած Աստծուն, որ իր շնորով շարժեց մեր լեզուն, խոսելու դատաստանի սիրո և զղջման մասին, հոգիների լուսավորության, սրտի և խորհուրդների օգտի համար, որպեսզի ամեն հոգի, ասելով այս ամենը, քաղցրանա և ուղվի դեպի հավիտենական կյանք, դեպի Հիսուս Քրիստոս մեր Տերը, որին հարկ հավիտյանս, ամեն։ Սա նոր ուղտի իմարիոն է, որոթափվում է ձեր և շատերի մեղքերի թողության համար։ Սա արեք իմ հիշատակի համար։